Բարև ձեզ։ Այսօր ուզում եմ խոսեմ թունավորումների մասին, որոնք առօրյա մեր կյանքում բավական մեծ տեղ են գրավում, եւ մեր բաժանմունքի մասին, որտեղ ընդունում են հիմնականում երեխաներ 0-ից 18 տարեկան տարբեր տեսակի թունավորումների պատճառով, քանի որ կենցաղում շատ լայն են գիրառվում տարբեր տեսակի հիմա քիմիական նյութեր, լվացող նյութեր, որոնք հիմնականում իրենց բնույթով թունավոր նյութեր են պարունակում, եւ թունավորման երևույթները պայմանավորված են հիմնականում այդ նյութերի օգտագործմամբ։ Լայն կիրառվում են նաեւ հիմա գյուղատնտեսությունում տարբեր տեսակի նյութեր, քիմիական նյութեր, դրանք կենցաղային քիմիական նյութեր են, թունաքիմիկատներ են, միջատասպամ նյութեր են, հերբիցիդներ են, նյութեր, որոնց միջոցով պայքար է տարվում տարբեր բույսերի հետ, եւ բացի դրանից նաեւ մեր բաժանմունք են դիմում միջատների, սողունների խայթոցներով պայմանավորված ուրեմն դեպքեր։ Ուզում եմ ասեմ, որ բոլոր թունավորումները տարբեր ընթացք են ունենում, եւ առաջի բուժօգնությունը ամեն դեպքում պահանջում է տարբեր մոտեցումներ։ Ճիշտ հիվանդին ընդունել եւ վարել առաջի պայման, առաջի րոպեներում, դա հետագա նրա ապաքինման գրեթե 80-90%-ն է կազմում։ Իհարկե պետք է անպայման կապ հաստատել բաժանմունքի հետ, որ ճիշտ վարել առաջի րոպեներին իսկ հիվանդի, եւ ամեն դեպքում խորհրդատվություն կատարել մասնագետի հետ, նախ մասնագետի հետ։ Մեր բաժանմունք հոսպիտալացում են հիմնականում թունավորումներ կենցաղային նյութերով, դրանք են առօրյայում լայն կիրառվող լվացող նյութերը, շատ մեծ տոկոս են զբաղեցնում նաև դեղորայքային թունավորումները, որոնք լինում են կամ պատահաբար, կամ միտումնավոր, դրանք սույցիդալ դեպքերն են, ավելի շատ դեռահաս երեխաների ալկոհոլային թունավորումները, թունավորումներ, որոնք պայմանավորված են թունավոր բույսերի և կենդանիների հետ շփումների պատճառով, են դիմում նաև շմոլգազով թունավորումներով պացիենտներ, դա նույնպես պայմանավորված է կամ անզգուշությամբ, կամ տան պայմաններում ոչ պատշաճ կամ ոչ գրագետ տեղադրված այդ գազոջախների, տաքացնող սարքերի, դա նույնպես պետք է անպայման հսկողության տակ պահի։ Ես հորդորում եմ ծնողներին շատ ուշադիր լինել, երեխաներից հեռու պահել ամեն տեսակի դեղորայք, եւ ուշադիր լինել նաեւ կենցաղային քիմիայի նկատմամբ։ Ուշադիր եղեք, առողջ եղեք։